Non so mai chi era. Il mouse mi ha una cucina da sé. Ima ies as kanume mor bolores uzumen khose. Pats me gortek chano. Ima patra mavomera tranchile. Mor patra stume stolagre. Spase. Me gortu diare kima umen khose va ma chegege. Ima putani khose me kmena. Ima patra mavomera tranchile nine khamatsayne. Սպասեք, տեսնեք հիմա ինչ է տեղի ունենում, որ մեր գործը ավարտին հասցնենք, ի վերջո կարևոր արդյունքն է, կարող ենք համակվել շատ, բայց ոչինչ չտան, հիմա ես բոլոր այստեղ, կներեք, ես չեմ կարող այդքան գոռալ, բոլորն այստեղ են կստորագրեն։ Ժողովուրդ ջան, մենք իրար այս պահին բացի խանգարելուց ուրիշ ոչ մի բան չենք անում։